աչքերի միջոցով հանրային կարգիք ձևավոր է, դուր չենք տալու։ Ոտե մենք համոզված ենք ձեր հազար լրատվամիջոցները, մենք մի մեր ճշմարտությամբ կջախջախենք ձեր բոլոր ֆեյքերին։ Եվ առաջկան կտեսնեք ոնց կջախջախենք ձեր բոլոր ֆեյքերին և ձեր բոլոր ֆեյք պնդումները։ Եվ եթե ձեզ թվում է, որ դուք ձեր թալանած փողերով այս ընտրություն եք, ընտրությունում հաջողություն եք ունենալու, դա դուք ուղղակի չեք ճանաչում մեր ժողովրդին, չեք ճանաչում մեր ժողովրդին։ Ձեր իմացած Հայաստանը չկա և չի լինելու այլևս։ Ոչ, չկա այդ առաջ։